Այս կինոյի տղեն ոնց որ կինոյից դուրս է մնացել, բայց շարունակում է կինո խաղալ։ Իմիջիայլոց թռուցիկ ասեմ եւ անցնեմ, առաջիկայում կանդրադառնամ նրան։ Դուք գիտեք, որ մի շարք դատական բաներ կան Հայլու եւ իմ անձի հետ կապված, դե մարդը հայտարարել է, չէ, որ բոլորի դեմ է գնալու, հիմա լրատվամիջոցների դեմ էլ այս ճանապարհով է եւ ակնհայտ է, որ դատավորները բոլորը կաշկանդված են եղել կոնկրետ այս անձի հետ կապված, որովհետեւ երկու թե երեք դատ էլ միայն ինքն է, հա, ինձ բաները եւ որոշում են կայացրել, որ պիտի ինչ-որ գումար, ես փաստաբանների գումարը տամ, իրենից հրապարակային բան ներողություն խնդրեմ, այսինքն այս մարդը չարաշահել է, դիրքի չարաշահում է սա կոչվում։ Ես կուզենայի կարճ դրան անդրադառնանք եւ այս կինոյի տղեն շարունակում է, չնայած եթե ես ներողություն խնդրեմ, բան ես չգիտեմ, ասենք պարզ է, չէ, որ դա պարտադրանքի բանի տակ է։ Հիմա այս թքող մոր թքող բալու կերպարը փոխվելու է, այսինքն ես ասել եմ Ալեն Խաչատուր Սուքիասյանի ձեռքի տակ վազ